Էջմիածնի Ռոմանոս Մելիքյանի փողոցի այս տանն է ապրել մեծանուն և բազմաժանր նկարիչ Եղիշեթ Հադևոսյանը։ Տունը, որը ձեռքից ձեռք է անցել և որտեղ հիմա ուրիշ մարդիկ են ապրում, նույնությամբ պահպանվել է ներսից ու դրսից։ Տան ներկայիս բնակիչները պատմում են, Եղիշեթ Հադևոսյանը սիրել է Էջմիածինը պատկերել տանիքից։ Միակ ենցաղային իրը, որ պատկանում է նկարչին, տարիներ առաջ եկել տարել են։ 50 տարի առաջ եկել էին հիմնության կոմիտեից, մտել էին մի հատ հարթուկ են վերցրել մենակ, չեմ իմանում ով է եղա։ Այդ գիտեք ինչ հարթուկ լեցրել, քարածուխով որ կային մեն չուգունի։ Եղիշեթ Հադևոսյանի 150 ամյակի նվիրված փառատոնն ազդարարվեց տան մոտից նկարչի ծննդյան օրը։ Էջմիածնի քաղաքապետանը Հադևոսյանի հայրական տան պատին հուշատախտակ էր տեղադրել 60-ը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի, մարզպետի և քաղաքապետի ներկայությամբ։ Առաջարկություն եղավ Հադևոսյանի տունը թանգարանի վերածել։ Խնդիրը նոր է առաջ քաշվել, քաղաքապետը պատկերասրահի տնօրեն ժամանակար պաշտոնակատարը այդ հարցը բարձրացնում են, քննարկվելիք հարց է, ենթադրում են, որ հնարավոր է, բայց դա մի քիչ ավելի ուշ։ Փառատոնի հաջորդ կանգառը Հայաստանի ազգային պատկերասրահի մասնաճյուղ Մհեր Աբեղյանի թանգարանն է։ Այստեղ էլ բացվեց անվանական ցուցահանդես, որտեղ նկարչի տարբեր տարիների բազմաթիվ շրջագայությունների ընթացքում ստեղծած գեղանկարչական ու գրաֆիկական աշխատանքներն են, էտյուդներն ու գծապատկերները։ Եղիշեթ Հադևոսյանի որպես արվեստագետի ձևավորմանը նպաստել է հայոց հոգևոր մայրաքաղաքը, նաև փայտի փորագրիչ հայրն ու մորեղբայրը, ներսես արքեպիսկոպոս Խուդավերդյանը, որը ժամանակին նկարազարդել է կաթողիկոսական կոմդակը։ Իմպրեսիոնիստական ուղով գնաց ինքը, արվեստագետ, որ այդքան նրբությունով զգում էր ուրեմն գունային այդ հարաբերությունները, օթային ուրեմն ելևէջները, ուրեմն եւ այդ փափուկ նկարչությունը, որ նա ուներ, ուրեմն սա պարզապես ցանկացած ազգի պատիվ կբերեր այդպիսի նկարիչ ունենալը։ Եղիշեթ Հատևոսյանի անունն է կրում Էջմիածնի գեղարվեստի դպրոցը, որի, ինչպես նաև Թելեմեզյանի անվան գեղարվեստի պետական քոլեջի սաների պլեներով էլ եզրափակվեց փառատոնի Էջմիածնի մասը։ Հայկ Ուշասլանյան, Ռոմիկ Ռոմանոսյան, Լուրեր։